Ողջույն արգելի հետևորդներ, հերթական արշավային գիրակից տեսանյութը մեր ալիքում։ Արմ-Պատրիոտ ակումբի կողմից պլանավորած արշավային ուղին հերթական շարքային օրը վերածեց իսկական հեքիաթի, որտեղ միահյուսվեցին պատմական հարստությունն ու բնության կախարդանքը։ 45 հոգուց բաղկացած արշավային խումբը իր առաջին կանգառը ունեցավ Կոտայքի մարզի Մեղրաձոր գյուղի մոտ, որտեղ հանգստին և Արմ-Պատրիոտ ակումբի կողմից կազմակերպած ճաշկերույթին նախորդեց 1 կիլոմետրանոց վերելքը դեպի Միջնադարյան Թեժառույքի վանք։ Կարելի այս քաղկեդոնական վանական համալիրը գտնվում է Մեղրաձոր գյուղի հարավային հատվածում Սովի մակերևույթից 2000 մետր բարձրությամբ անտառապատ բարձունքի վրա։ Վանքը կառուցվել է 1196-ից 1199 թվականներին։ Զաքարյան տոմիս պարապետ Իվանեի կողմից։ Նրա հետևորդները թաղվել են այս եկեղեցու գավիթում։ Չնայած ժամանակին վանքը շրջապատված է եղել այլ կառույցներով, սակայն այդ ամենից մնացել են միայն որոշակի մասեր։ Պեղումներ են կատարվում եկեղեցու հիմքը հողի խորքից գտնելու համար։ Ցավոք պետք է նշել, որ կառույցի ներքին և արտաքին մասերը վերջի տարիներին գրաֆիտի պատճառով վնասվել են։ Thank you.
Ձևավորված պատմական հերթական հրաշքով շարժվեցինք դեպի Մարմարի գետիա, որտեղ հասկացրեցինք լիարժեք հանգիստ, համտեսելով նաև Արմ-Պատրիոտ ակումբի կողմից մատուցած մի շարք ուտեստներ, այդ թվում մեր համեղ հայկական խորովածը։ Հաջորդ կանգառը Մարմարիկի ջրամբարի մոտ է, որը մեր հանրապետության կարևոր ջրային պաշարներից է, հիմնականում ունի ոռոգման նշանակություն։ Ջրամբարը կառուցվել է 1974-ից 2011 թվականներին, շահագործվել 2012 թվականից։ Ջրամբարն ունի 55 մետր բարձրությամբ ամբար տակ, 24 միլիոն խորանարդ մետր ընդհանուր ծավալով, որից օգտակար ծավալը կազմում է 23 միլիոն խորանարդ մետր։ Ջրամբարի վեությամբ շարունակում ենք ճանապարհը հանդիպելու բնության թաքնված գոհարին, Հանքավանի անտառապատ տեսարանը իշ առաջուն հոսքով ամբողջացնող ջրվեժին։ Լինել այստեղ նշանակում է զգալ բնության բնավորությունը ամենայն անկեղծությամբ։ Վերջում, այցելելով Հանքավանի տաք ջրեր, ավարտեցինք այս օրը անմոռանալի էմոցիաներով։ Արմ-Պատրիոտ ակումբը հավատարիմ իր սկզբունքներին, արշավի մասնակիցներին ցույց տվեց մեր հազարամյակների հայազգի կիրական դեմքը, շարունակելով հայապաշտպանության իր նվիրական գործը։